Բարի օր։ Վերջապես ապրիլի 1, ինչպես Արամա Իսահակյանն էր ասում, ծիծաղի օր, հումորի օր, ես ասեմ խաղաղության օր, ուրախության օր, որտեղ ամբողջ հանրապետությունում խաղաղություն է։ Այո, եւ օգտվեք այդ խաղաղությունից, սադրանքի մի գնացեք, որտեղ ահավոր է հիմա սադրանքները, մանիպուլյացիաները շատ են, սադրանքները շատ են։ Օգտվեք այս խաղաղությունից։ Այսօր լուսինը 14 օրական է։ Ճշգրիտ շեփորն է խորհրդանիշը, ճշգրիտ ինֆորմացիայի, հիմնավորված ինֆորմացիայի օրը համարվում, աշխատեք, մի լսեք մինչև անգամ որոշ աստղաբաններ, որ հիմարություն ու անհեթեթություն, հիմա կգան, էս կանեն, էն կանեն, սով կլինի, դեղեր առեք, ուտելի, հա գնացեք երկու մեշոկ ալուր առեք, վերջը վերջանալու է ալուրը, թե ոչ։ Ոչ մի բան էլ չկա, խաղաղ հանգիստ ապրեք, չնայած աշխարհում պատերազմները դեռ չեն վերջացել, երկնային աղետներ կան։ Մեր Հայաստանը ճիշտ ուղու վրա է, խաղաղ ապրեք, մի քիչ իրար հետ զրուցեք։ Այսօր կծու թթու այդքան չի կարելի, ջուր խմել չի կարելի, հայլու նայել այսօր այդքան չի կարելի։ Եվ այսօրվա ծնված մարդիկ լինում են դիմակավոր։ Լուսնի 14 օրականում ծնված մարդիկ իրանք դիմակավոր են, այսինքն երկու երեսան են։ Լուսինն էլ այսօր գտնում է կույս համաստեղությունը, վաղը կլինի կշեռք, մանրակրկիտ յուրաքանչյուր հարցին ուշադրություն դարձրեք, որտեղ կույսը այդպեսին է, քթածակերդ բաց արեք, հոտառություններդ բաց արեք, ծաղիկ ջրեք, խոտով, բույսով, ամեն ինչով զբաղվեք, ինչը բնությունից դուրս եկած է, բանջարեղեններ կերեք, ընդ սառնարանում լիքը սառեցրած բաներ ունեք, անեք, կերեք, շուտով զատիկ կսկսվի, ամսի 5-ը, հիմա մենք պասի մեջ ենք, այ քրիստոնյա ժողովուրդ, այդքան գոռում եք, հավատ, առաջի քրիստոնյա, մի գնացեք խարդավանքի, ձեզ մի քիչ լավ պահեք, մաքուր պահեք, ազնիվ պահեք, չէ՞ որ ամեն ինչ տեզերք է գնում։ Ես մի փոքր աղոթք անեմ։ Այսօր լուսինը երեկ էր, երեկ մարտի 31-ին Աստվածածնի խնդրանքի օրն էր համարվում, որ խնդրում ենք Աստվածածնի եւ կարմիր են հագնում, խորհուրդ է տրվում, էդ էլ էզոտերիկ եմ ասում, դրա համար եմ այսօր ես կարմրոտվել այսօր շատ։ Իմ սիրած գույնն է։ Վառ է տալի կարմիրը, բոլոր էներգիան ներսից դուրս է գալիս դա, որ խնդրենք Տիրամորը մեր զավակների համար։ Այժմ աղաչում եմ քեզ, Տեր, պահիր զավակիս հոգեկործան բոլոր փորձություններից, պարգևելով բժշկություն և առողջություն։ Ամեն։ Աղոթք արեք, թող Տիրամոր փեշերը փռվի բոլոր մեր ժողովրդի վրա, հատկապես մեր զավակներին ու տղա երեխաներին։ Խաղաղ ապրեք։